Ուզում եմ խոսամ ընտանիքի մասին։ Մեր թեման այսօր ընտանիքն է։ Մենք ամեն մեկս ունենք մեր մարմնավոր ընտանիքները, ճիշտ է։ Մենք ինչ ենք անում, մտածում ենք ինչով մեր ընտանիքներում հոգսը թեթևացնենք։ Ատենց հա թեթես չի։ Թե մտածում ենք, եթե անք այսօր ինձ սարկեն կնգած գլխին կամ կնկը մտածում ենք սարկեն մարդուս գլխին կամ եթե անք ինձ սարկեն երեխեքի գլխին, որ ծիծաղանք։ Չէ, չէ։ Ամեն մեկս մտածում ենք մեր ընտանիքի բարեկեցիկ կյանքը լավացնելու մասին, ինչ որ մի հոգս թեթևացնելու, մի գուցե մաքրելու, մի գուցե լվանալու, մի գուցե գնելու, բերելու, լցնելու, անելու, ով ինչ ընտանիքի ինչի կարիք ունի լրացնելու։ Ամեն մեկս մտածում ենք, ճիշտ է մեր ընտանիքի մեջ, ոնց անենք։ Երջանիկ ես, որ ունես ընտանիք, որ ունես հայր, մայր, երջանիկ ես, որ ունես որդի, եթե ամուսնացած ես կամ դուստր։ Ամեն մեկս մեր ընտանիք ունենք, դրա համար շատ կարևոր է, որ հասկանանք նաև այս ընտանիքը, որ հոգևոր ընտանիքը։ Ինչ է նշանակում ընտանիք։ Ընտանիք, մի տանիքի տակ։ Այսպես էլ վերնագրել է մեսօրվա Քարոզը, մի տանիքի տակ։ Մենք ամեն շաբաթ հավաքվում ենք մի տանիքի տակ։ Մենք ունենք տնային եկեղեցիներ, որ ամեն շաբաթ նույնպես հավաքվում ենք մի տանիքի տակ։ Քանի որ կիրակի օրը հավաքվում ենք մի տանիքի տակ, չենք հասնում շփվենք։ Նամանավանդ, երբ որ վերջի մի րոպեին ես գալիս, չենք իմանում քո ողջությունը։ Լավ է, չէ՞, որ ընտանիքում իմանաս քույրդ ոնց է, ծնողդ ոնց է, հայրդ, մայրդ, եղբայրդ, հա, փոքր եղբայրդ, մեծ քույրդ։ Այսինքն, երբ որ ընտանիքի անդամներից տեղյակ ես, բացի քո հեռախոսից, կան ընտանիքում նաև անդամներ, երբ որ տեղյակ ես նրանցից, լավ է, որ իմանաս իրանց ողջությունը։ Գիտեք, ես գնացել էի ճամբար, Հովվահեն հրավիրել էր ճամբար, ու ինձ այնքան դուր եկավ, որ ճամբարում արգելում էին հեռախոսի մեջ մտնել ընդամենը 10 րոպե։ Մի հատ SMS-ներին պատասխանեն ու վերջ։ Ու երբ որ աղջկաս գրում էին կամ զանգում էին, չէր պատասխանում։ Հետո գրում էր, մենք շփվում ենք Աստծո հետ։ Սա Աստծո ընտանիքն է, լավ է, որ Աստծո հետ շփվենք։ Մեր հայրը Աստված, Հիսուս Քրիստոսը, կարիք ունի մեր հետ շփվելու։ Ինչի ստեղծեց Ադամին, որ շփվեր։ Ուրիշ բան է, որ տեսավ Ադամը տխուրը, ասեց եկեք Եվային էլ ստեղծենք։ Բայց ի սկզբանե մարդը ստեղծված էր նրա համար, որ Աստծո հետ շփվեր։ Հետո ասեց, լավ չի, որ մարդը մենակ է։ Հետո տվեց Եվային, որ մարդը ուրախ լինի։ Հետո ասեց, աճեք, շատացեք, երկիրը լցրեք։ Հիմա ես մեր հոգևոր ընտանիքն է։ Կանք ես, դու, մյուսը, մյուսը, մեզ պետք է հոգևոր աճել, շատանալ և երկիրը լցնել։ Ինչքան հոգևորները շատ լինեն, այնքան աշխարհիկները քիչ կլինեն։ Ինչքան սուրբերը շատ լինեն, այնքան մեղավորները քիչ կլինեն։ Այդպես է, թե այդպես չի։ Դրա համար շատ կարևոր է, որ մենք հասկանանք, ով ենք մենք, ինչ նպատակ կա Աստծո մեր կյանքերի համար։ Գիտես, Սարգիսը ասեց, ասմա, հարգիր հորն ու մորդ, որ երկար կյանք ունենաս, ծնողներիդ հարգիր։ Չի ասում, եթե ծնողներդ գործարան ունեն, հարգիր։ Եթե ծնողներդ շատ ոսկի են դիզե, հարգիր։ Չէ, անկախ իրավիճակներից պետք է հարգես քո ծնողին, որովհետև դա է Աստծո կանքը իմ ու քո համար։ Հասկանում եք, չէ՞, ինչի մասին եմ խոսում։ Մեկ-մեկ հովգորներ ասում, ի՞նչ է կարել իմ համար, երեխեքը ծնողներին ասում են, բան էլ չէ կարել, ասում ես, հա, ինչ հետաքրքիր է, ինք իրան ծնվեցիր, գայլերը քեզ լիզեցին, լողացրեցին, պամպերսըդ ամեն օր ինք իրան փոխվում էր, որովհետև կողքերը, կապիկներ, շիմպանզիներ, գորինաներ կային, հա, ինք իրան մեծացար, հա, ոչ մի բան չեն արել։ Հարգիր ծնողիդ, այն անքուն գիշերները հարգիր, անկախ իրավիճակից, որ դու կաս, դա իրանց արդյունքն է, հա, Աստված ուզեց, որ դու այդ ընտանիքում ծնվես, ուրեմն դու ընդեղ բան ունես անելու, հարգիր, ծնողների տասա, որ ես քեզ սիրում եմ, եթե կենթանի են, դա կարևոր է։ Մամաս կողքից ստեղ չէր գնում, կարոտել էր ինձ, կեր հակեր, կեր հակեր, այ մամա
Քանի համբերությունը սերիկում էլ մի ասա, ունից քելնեմ։ Մեկա գիտես, որ ուտող չեմ, չեմ ուտելու։ Գիտես, իրան սիրտը միս ցավում է մեր համար։ Ամեն։ Գրված է, ծնողներ, մի զայրացեք ձեր որդիներին։ Այմար, դուք էլ ես մի արեք, որ կատաղի։ Եկեք ընտանիքում այդ միջավայրը պահենք, հա։ Հիմա տենում ես ջղայնացած եկել ա, ֆուտբոլը կրվել ա, կամ հեռախոսը գցե կոտրել ա, կամ ինտերնետը լավ չի աշխատում, նեն նյարդացած ա, մի ասա, սենց չի նենց ա, թող միատ հանգստանը խաղավի, հետո կասես, տենց հատ է տենց չի, այսինքս մեր ընտանեկան մտնոլորդից շատ բան ա կախված, եթե ընտանիքում մտնոլորդը մի քիչ այն չի, մարդիկ չեն ուզում գան տուն, ես միշտ մեր վերևի հարևանին օրինակ եմ բերում, աստված օրհնի իրան, եկա ու նորից վեր հիշեցի, մոռացել էի, այն առավոտվա գորոսները, գողոսները, հայհյանքները մեկը մյուսի նկատմամբ, ես չգիտեմ, այդպիսի տուն մարդ չի ուզենա մտնի, բայց մարդ կուզենա մտնի այն տունը, որտեղ ինքը սիրված է, որտեղ իրան սպասում են, հա, ճիշտ եմ ասում, թե չէ։ Դրա համար ես էլ մեր հոգևոր ընտանիքն է։ Սամվելին տեսա Գոհարի հետ, երևի ամենաթազա նոր ամուսնացածները մեր մեջ դուք եք, չէ՞։ Դրանից հետո հարսանիք չի եղել, չես իմ բացակայության ժամանակ ժողովրդի։ Եղել է ձեր տանը, որ իրար չհասկանաք։ Փառք Աստծո, հլա շուտ ա, չէ, չի եղել, տաստված չլինի։ Գիտես, ես 20 տարուց ավել ամուսնացած եմ, փառք Աստծո, էլի մենք իրար շատ լավ հասկանում ենք, բայց ընտանիքում լինում անենց, որ իրար չես հասկանում, դե պատահում ա տենց, ուզես դե չուզես պատահում ա, ինչ-որ մի բան, ինչ-որ մի ձև ստացվում ա, գիտես, բայց դա նորմալ ա, երբ որ ընտանիքում կա նաև տարաձայնություններ, կա ինչ-որ բան չես հասկանում, ես պատիխ գույնը խի ա, ես գույն պտի լիներ ես գույն, հա, ես լույսը չեմ ուզում սենց լինի, ուզում եմ սենց լինի, լինում ա տենց բաներ, կան բնավորության գծեր, կան ճաշակի տարբեր խնդիրներ, հա, ու հետի նորմալ ա, ու կարա լինի վիճաբանություններ, կարա լինի իրարից նեղանալ կարճ ժամանակով, հետ էլ ա նորմալ, ոչինչ, հետո տենց հասկանում ես, քո սխալը միատ վեր լուծում ես, միատ հետ ես նայում, միատ առաջ ես նայում, հասկանում ես, այմար դես լուսը սենց չի ուզում, սենց ազում, թո սենց էլ ինձ, այնց ինչ այդում, կամ դու ես փոխվում, կամ ինքնա փոխվում, այսինքս աստծո խոսքը ասում է, երկաթը երկաթով ա սրվում, չէ, սենց մենք իրար սկսում ենք ճանաչել, սկսում ենք իրար հետ հարմարվել, հետո գալիս ենք եկեղեցի, արդեն մեր ընտանիքում ամեն ինչ լավ ա, հետո եկեղեցում կան մարդիկ, որ իրանց չենք ճանաչում, հետո սկսում ենք իրար հետ սրվել, ես ինչ ա հակ է, ես խիտ հարցնայեց, ես ինչ ա ասում, և այլն, այսենց, հետո սկսում աստեղ պրոբլեմները, դե դու քո հետ ընտանիքից ես, պտի իմանաս, չէ, պրոբլեմների մասին, դու տեղյակ ես, չէ, դու տենում ես, չէ, ամեն ընտանիքում մենք ունենք մեր պրոբլեմները, որ տենում ենք, ասենք այսօր մենք հելել ենք, ափալ-թափալ եկել ենք, մեր տունը սաղ թափրտած ա, բայց դուք չեք տենում, բայց որ մենք ձեր մոտ խոսում ենք, ընենց ա, ոնց որ մեր տունը լրիվ մաքրած, ամեն ինչ իր տեղ դրած ա, բայց իրականից տենց չի, դրսի մարդը չի մանում ներսում ինչ ա կատարվում, ներսի մարդը գիտի ներսում ինչ ա կատարվում, բայց քանի որ դա քո ներքին հարցերն ա ընտանեկան, դու չես ելնում դուրս ասում, գիտես, կինս դուրս չէր, ես էլ հելա մազերս գզգզված, տեղերը թափրտած թողեցի ու եկա, չէ, այդ մասին չես խոսում դրսի մարդկանց հետ, չէ, նույն էլ ես ընտանիքում, եթե ընտանիքում խնդիրներ կա, դա ընտանիքի ներսի խնդիրներն ա, դա դրսի խնդիրները չի, դու չես գնում աշխարհիկ մարդուն ասում, գիտես այսօր Արսեն երկու րոպե ուշացած եկավ, ասում Արսենովա, ուր եկավ, ինչի եկավ, հա իմ շատ պետքն ա, այդ ընտանիքի ծնողն ա մտածում, բայց երեխ էս ուր ա, ինչի չեկավ, էս ուր ես, էս շուտ արի տուն, կամ կամ բերեմ տուն, չէ, ընտանիքի մարկանց ա հետաքրքրում ընտանիքի անդամների կյանքը, ու դա նորմալ ա, ու դա ճիշտ ա, ու դա լավ ա, բայց լավ չի, երբ որ ընտանիքից դուրս ա գնում այդ ամեն ինչը, դրսի մարդ ասում է, այս ընտանիքը սրանցից աղջիկ էլ չենք ուզի, տղա էլ չենք տա, այսինքն ամեն ընտանիք ունի իր լուսավոր կողմերը, իր մութ կողմերը, հա ընտանիք ա, մարդիկ են, քայլում են, ու այդպես կառուցվում ա ընտանիքը, հա, մի տանիքի տակ ապրողները, մի այսպեսի բան ասեմ,
դրա համար շատ նորմալ է, ուզում եմ մի տենց ընտանիքի մասին կարդամ, ինչ է մեզ թեման պատրաստ է, որովհետև ընդեղ տարբեր հարցեր առաջացավ ընտանիքը, եկեղեցին որպես ընտանիք, ու գիտես ինչներ ինձ դուր եկավ, որ բոլորը մատնացույց արեցին ինձ, ասեցին մենք շատ տարբեր եկեղեցիներում ենք եղել, շատ քաղաքներում ենք եղել, վստահ ասենք Եկատերինբուրգի եկեղեցու համար, որ դա ընտանիքը, դա օրինակա, դա մոդուլա ընտանիքի ու եկեղեցու, ինձ շատ հաճելի էր, որ Աստված ինձ դրել է մի տեղ, որպես այսպիսի ընտանիքի անդամներ կան, որ ինձ էլ լավ զգում ձեր պատճառով, Փառք Հիսուսին, ամեն, ուզում եմ մի տեղ կարդամ, կարակ պատերին չնայեք, բայց եթե ունեք Աստվածաշունչ, անպայման Աստվածաշնչի մեջ նայեք, այդ դրա համար ենք ասում, թուղթ ու գրիչով եկեք, Ծննդոց 9:20, և Նոյը սկսեց հողագործ դառնալ, սկզբում նավերի գործարան ուներ, նավեր էր սարքում, տապաներ սարքում, հետո երբ որ անձրևը վերջացավ, ջրհեղեղը վերջացավ, դառավ հողագործ, ժամանակները փոխվեց ժողովուրդ, Եվ մի այգի տնգեց, իմիջալյոց Հայաստանում, և գինուցը խմեց և հարբեց, և իր վրանի մեջ մերկ էր, չպատկերացեց, գինինը տենց հա, մի անգամից հա տալի գլխին, չհասցրեց հակնվի, չեր պատկերացնում, դե Հայաստանից է, մեկ է գիտեմ ինչքան շոգ է Հայաստանում, մարդիկ, դե ժամանակ էլ մարդ չկար, մենակ էր ինք իր ընտանիքի անդամների հետ, ութը հոգով փրկվել էին, մտածեց, ով է գալու վրանս, եփ են եկել, որ հիմա էլ գամ, մի քիչ գինի խմես, տվեց այդ շոգին գլխին մարդու, քնավ, և քանանի հայրը քամը տեսավ իր հոր մերկությունը, և իր երկու եղբայրներին պատմեց դրսումը, տանը տեսավ, հա, վրանի ներսում տեսավ, դրսումը պատմեց, չնայց ուրիշ մարդկանց չէր պատմում, իր աղբերներին էր պատմում, և Սեմը և Հապետը հանդերձներ առան, ես ինչ է շովում, հանդերձներ առան, և իրանց երկուսի ուսերի վրա դրին, ու ետ գնացին իրանց հոր մերկությունը ծածկեցին, և իրանց երեսները դեպի ետ էր և իրանց հոր մերկությունը չտեսան, և Նոյը իր գինուցը արտնացավ, և իմացավ ինչ, որ իրան իր փոքր որդին արել էր, և ասեց, անիծյալ լինի քանանը, ծառաների ծառա լինի նա իր եղբայրներին, նաև ասեց, օրհնյալ լինի Եհովան Սեմի Աստվածը, և քանանը նրա ծառան լինի, Աստված ընդարձակեց Հաբետին, և նա Սեմի վրանները բնակվի, և քանանը ծառա լինի նրան, երկու աղբորը օրհնեց մի ուրիշ խոսքերով ասաց, են մեկին անիցեց, որ իր հոր մերկությունը տեսավ ու գնաց պատմեց ուրիշ աղբերներին, հիմա այս պատմությունը բոլորդ երևի թե գիտեք, Սա մի ընտանիք էր, որ ընտանիքում կատարվեց այսպիսի բաներ, ամեն ընտանիքում է լինում է լավ բաներ, լինում է վատ բաներ, դրա պատճառով մեկը անիցվում է, մյուսները օրհնվում են, հա, են մեկը անիցվեց, են մյուսները օրհնվեցին, գիտես հետաքրքիր պատմություն էր, որ իմ ուշադրությունը գրավեց, ասում եմ ինչ հետաքրքիր է, տան մեջ տեսավ դրսում պատմեց, հիմա մեր ընտանիքն էլ, հոգևոր ընտանիքը, կարա լինի թերություններ, կարա լինի անհասկացողություններ, կարա պրոյեկտորը փչանա, հա, ինչ-որ մի բան լինի, այսինքն ընտանիքը մարդկանցից է բաղկացած, կարա բաներ, որ մենք իրար չենք հասկանում, բայց դա նորմալ չի, երբ որ գնում դուրսը պատմում ենք, հա, գնում աշխարհիկների հետ կիսվում ենք, կամ թեկուզ մարդկանց հետ ովքեր էս ընտանիքի անդամները չեն, դուրսա գալիս կարանք մեր վրա անեցք բերենք, որ մենք ընտանիքի գաղտնիքը պատմեցինք դրսում, ոչ մեկ չի գալի, չէ, քեզ ասի, գիտես, մամաս ոսկիները, բրլյանտները հավաքեց, դրեց երկրորդ պոլկի բաժակի մեջ, մենք չգիտենք, չէ, մարդկանց ոսկիները որտեղ են, չէ, ոչ մեկ չի գալի դրա մասին քեզ պատմի, հետո որ կորի մի անգամից քեզ են հիշելու, իրան էինք ասել, շարից բորցանքից հեռու,
Դրաမှာ լավա որ չեն ասում ու քո վրա էլ չեն կասկածում, այսինքն ընտանիքը ունի իր գաղտնիքները։ Ամեն ընտանիք։ Դրաမှာ լավա որ մեր հոգևոր ընտանիքը մենք կարող ենք մեր հարցերը մեր ներսում լուծենք։ Ես չեմ ասում նրա համար որ ինչ որ խնդիր առաջացա, ճիշտ հասկացեք։ Բայց լավա որ կա ընտանիք որտեղ կա հայր, մայր, հայ երեխաներ եւ այդ հարցերին լուծում կա։ Աստծո խոսքը շատ լավ է ամեն հարցի լուծման համար։ Դրա համար ունենք Աստծո խոսք, որ մեր ընտանիքներում ամեն բան լավ լինի։ Ամեն բան։ Դրա համար կան ընտանիքում մեծեր, փոքրեր, ասում եմ, մեծեր խրատեցեք երիտասարդներին, փոքրերին, որտեղ անցած ճանապարհ կա։ Այսօր եթե մեր մեծերը հետ նայեն ու տեսնեն, այն որ հիմա չկան, ինչ է կատարվում երկրի մեջ, կարող է չհավատան կամ նորից մեռնեն։ Չպատկերացնեմ, որ այսպիսի բան կարար լիներ։ Կասեին, մենք փայլուն ապագային կառուցում, ինչի սենց ստացվեց։ Դրա համար շատ կարևոր է, որ մենք ունենանք մեր ընտանեկան իսկ կասը, դաստիրակությունը, որովհետև ամեն ընտանիք ունի իր դաստիրակությունը, իր նիստուկացը։ Ու դա նորմալ է։ Պարտադիր չի, որ հարևանի ընտանիքը իմ ընտանիքի նման լինի։ Իր ընտանիքին է նման, քո ընտանիքը քո ընտանիքին է նման։ Ամեն։ Շատ լավ, մի երկու հոգի եմ վերցրել։ Աբելն ու Կայենը մի ընտանիքի երեխեք էին, ունեին նույն ծնողները, ունեին նույն դաստիրակությունը, բայց չգիտես ինչի, այն մեկին սպանեց։ Որովհետև մեկի զոհը Աստված ընդունեց, մյուսինը չընդունեց։ Որտեղից երկու աղբոր մեջ նախանձ եկավ մտավ։ Հիմա չընդունես, չընդունես, մյուս անգամ է քոնը կընդունի, սրտի դիրքը փոխի։ Հիմա եթե իմ կյանքում մի բան չի ստացվում նենց ոնց որ ես եմ ուզում, չի նշանակում որ դա սակոնա մեղավոր, կամ իմ կողքին նստածնա մեղավոր, էն էլ էր զոհանում։ Այսինքն եթե մի բան չի ստացվում մտենց, մի փնտրի մեղավորներ, փնտրի Աստծուն, ամեն։ Դա շատ կարևոր է իմ ու քո կյանքի համար։ Եթե մի բան ընես չի ստացվի, ոնց որ դու կուզեիր, չի նշանակում, որ քո կողքի կամ հետևի նստած մարդը դրա պատճառն է։ Պատճառը նա է, որ մենք չենք փնտրում Աստծուն, որ մենք չենք փնտրում Աստծո երեսը ու լինում է հոգևոր մարդասպանություն։ Մի հատ բան ես ասում, ու այդ մարդը մեռավ, էլ եկեղեցի չեմ գալիս, վսյո, գնացի, ձեր եկեղեցին լավը չի։ Այն մարդ խիստ սպանեց իր դրան, թող գար փրկվեր էլի։ Նմանա չէ Աբելի Կայենի կյանքին։ Գիտես, Աստված էլ եկավ ասեց, մեղքը դռանդ առաջ է, իշխի, այսինքն ինչ որ մտածում ես մի արա, բայց մեկը այնքան էր չարացե, որ չդիմացավ ու արեց։ Երբեմն մենք ենք մարկանց հետ այդպես վարվում, առանց հասկանալու ու բռնում ենք, սպանում ենք մեր կողքի նստածին։ Գիտես, մի ուրիշ բան ասեմ, Հիսուսը երբ որ ասեց Պետրոսին, դու ես ժայռը, որի վրա կկառուցեմ եկեղեցին եւ դժոխքի դռները չի կարող քանդել։ Սատանան լավ հասկացա, որ դրսից չի կարա քանդի։ Ինքը մտածեց ներսից քանդի։ Այսօր ընտանիքներն էլ չես կարա դրսից քանդես, բայց ներսից լինում է քանդել։ Շատ զարմանալի էր, երբ որ ես եկաստեղ մի դեպք էի լսել, որ բաժանվեցին ու հետո նորից միացան։ Այս անգամ որ գնացի Հայաստան, շատ դեպքեր լսեցի, որ մարդիկ բաժանվել են։ Իրականից շատ ցավալի էր, որ այսօր ընտանիք հասկացողությունը կորում է երկրագնդի վրայից։ Ինչ որ մեկը լավ աշխատում է, որ ընտանեկան արժեքները վերանա։ Ինչ որ մեկը լավ աշխատում է, որ կին կամ ամուսին կամ երեխա հասկացողությունը վերանա։ Չէ՞ որ ընտանիք կառույցը Աստծուց էր։ Չկար պետություններ, լեզուներ, ազգեր, բայց կար ընտանիք, կար Ադամ, կար Եվա։ Այսօր Սատանան ամեն բան անում է, որ դե իմ դուրը չես գալի, ես գնացի, դե իմ ասածը չես անում, ես գնացի, իմ պահանջները չես կատարում, ոնց որ կախարդական փայտիկ առե, ոչ թե մարդ։ Լսի, ընտանիքը լրիվ ուրիշ բան է։ Ընտանիքը այնտեղն է, որ պետքա ջանասիրաբար Աստծուն հետևեք ու ստեղծեք երջանիկ կյանք։ Ձեր երեխեքը ձեզ տեսնելով պետքա իրանք էլ փնտրեն այդպիսի կյանք կառուցեն։ Ո՞ւմ է պետք, որ երջանիկ կյանք կառուցեն այս երկրի վրա, Դուբայ, Մուբայներում, հետո գնան դժոխք։
Չէ, ընտանիք ուրիշ կառույց է։ Ընտանիք են կառույցնա, որ Աստված է կառուցե, եւ ասում է 3 պատիկ թելը չի կտրվի։ Այսինքն ամուսիններ եւ Աստված։ Եթե մեր կյանքում Աստված չի լինում, գալիս է բաժանումներ։ Ինչքան էլ խաղանք, թե մենք հավատացյալ ենք, ինչքան էլ խաղանք, թե մենք քրիստոնյա ենք, ինչ ենք ուզում կառուցենք։ Ինչի համար եմ ես ամուսնանում ես աղջկա հետ կամ ես տղայի հետ։ Որն է իմ արժեքները, որն է իմ ընտանիք կազմելու գաղափարը։ Որ բոլորը տենան, ասեն Էրնեկ սրա տիրոջը։ Չէ։ Հետի առաջի մի շաբաթնա։ Լավագույն դեպքում մի ամիսը, դրանից հետո մնում ես դու ու դու։ Այն որ դու գիտեիր դու կատարյալ ես, բացահայտում ես շատ արագ, որ դու էլ կատարյալ չես։ Այն որ գիտեիր մինչև ամուսնանալ այդ աղջիկը կամ այդ տղեն կատարյալը, բացահայտում ես, որ ինքն ընդհանրապես կատարելություն շատ հեռու է։ Ընտանիքում ամեն բան ջրի երես է ելնում։ Ընտանիքում ամեն բան բացահայտվում է։ Ու դա նորմալ է։ Որովհետև երկու անկատարյալ մարդ հանդիպել են իրար, կատարյալ մարդ չկա երկրի վրա։ Ու դա նորմալ է։ Ուղղակի ստեղ ջանքն է, պայքարն է։ Ոնց կգնաք, ոնց կմարտնչեք այս աշխարհի հետ, այս խնդիրների ու խնդիրների հետ, ոնց կհաղթեք, կհաղթարեք այդ իրավիճակները։ Կկործնեք Աստծուն, կկործնեք իրար։ Հասկանում եք, ինչ մասին եմ խոսում։ Շատ լավ, գնամ առաջ, լավ, թողենք Աբելին ու Կայենին։ Մի երիտասարդ կար, անունը Հովսեփ, ուներ շատ եղբայրներ, առատություններ եղբայրներից։ Երևի քուրչուններ, չէ՞։ Տղեկը գիտեք ոնց եք։ Մենք սիրում ենք լոպազանալ, հա։ Եթե մի հատ լավ ավտո են առնում, պլպլցնում են, այնքան են պլպլցնում, այդ ներքը վրից դուրս է գալիս, որ սաղի աչքը հանեն, էլի, որ տեսի ինչ լավ ավտո ունեմ։ Մի հատ բանտաժ են դնում, չգիտեմ հայրեն ոնց կլինի, մի հատ մագնիտաֆոն են դնում, մի հատ սև ասնում են, մի հատ սպիտակ ասնում են, մի բան անում են, ուզում են, բոլորը դա նկատի։ Բայց կարող աղջիկը ինչ պետք է չլինի այդ։ Մենք բայց սիրում ենք լոպազանանք, տենց էլ ես Հովսեփներ, լիքը աղբերներ ուներ, մի օր եկավ, ավտո չուներ, բայց երազ էր տեսել, եկավ լոպազացա, որ երազ եմ տեսել, այնենց մի երազ եմ տեսել, այն մյուսներն էլ ասին, մենք չունենք ավտո, թե ինքն է չունենավ, եկալան ակերը ծակեցին, ցեղ լցեցին, ներկերը խազեցին, հա, եկալան ես խեշտղուն ուզում էի սպանեին դրա համար, հետո ասին լավ, Շունգել մեր աղբերն է, ուր սպանենք, եկեք սրան ծախենք թոյթա, համ էլ եկամուտ կունենանք։ Մի օր աղբերը հելավ, տեսավ չկա, ոչ ավտոն, ոչ ինքը, արդեն վաճառված էր, դենում է ստրուկ էր պետապրեսի տանը, բայց իրա հավատարմությունը Աստծո նկատմամբ պահեց, իրա սրբությունը, չգիտեր էլ ով ալնելու իրա կինը, կամ ամուսնանալու է, թե չէ, բայց իրա սրբությունը պահեց իրա կնոջ նկատմամբ։ Դու տեսնում ես պետապրեսի կինը ոտնձգություն արեց իրա վրա, փախավ, ասեց ես չեմ կարող Աստծո առաջ ու այդ մարդու առաջ, որ իմ հետ այդքան լավ է եղել, մեղան չեմ։ Այսօր չես հասկանում ինչ է կատարվել։ Ես իմ դուրը չի գալի, կգնամ նրա հետ կամուսնանամ։ Այս մարդը դրա համար բանտ նստեց, որ չմեղան չի։ Իրա սրբության համար ու իրա Աստծո համար, ու հետո տեսնում ենք, ունեցավ կին, երեխաներ, հերն էլ եկավ, որտնեց այդ երեխան։ Հիմա մենք էլ կարանք աղբերներով հարց ունենանք իրար մեջ։ Չի նշանակում, ես մեկ ավելնորդա բեր ծախենք, կամ սրա վրա օծություն կա, սրա գլուխ ուտենք, որ մենք բարձանանք։ Չէ, ամեն մեկ ընտանիքում իր տեղը ունի, դու քո տեղը ունես։ Հնաց չի, որ մերից ծնվավ Արտուրին, վեկալանք ու լուսամուտից շպրտինք դուս, ասենք դու էլ պետ չես։ Չէ, այն իր տեղ ունի, այն իր տեղ ունի, ամեն, դու անկախ քեզանից երկուսինը սիրում ես, իրանք էլ քեզ են սիրում, այնց որ բարի գալուստ ընտանիք, եթե Հովսեփը աշկը տանթած ծակում ասում ես էսի աշկի սալաբուլա է երևում, հասկացի, որ դու ծնվել ես այն ընտանիքում, ոնց որ ինքը, ուզես չուզես պդի սիրեր, ծախել չկա, սպանել առավել ևս, գնանք առաջ, մի հատ էլ լավ տղա կար, անունը Դավիթ էր, այն որ ասում է, տան շուն ելնես, բայց փոքրը չելնես, ինչ ելնում էր, Դավիթ վազի, Դավիթ բեր, Դավիթ տար,
David գնա գառներին արածացրու, ոչինչ որ 40 աստիճան շոկ հա։ David արյուծը տարավ գառին հասի։ David արջը եկել ա, լտես ինչ ա ասում։ Ուզածը դուր թողեց ա։ David ախպերներդ գնացել են պատերազմ, մարի պանիր, հաց, մաս տար, սովաշ չմեռնեն ընդե։ Ինչ կար David։ Բայց David-ի տեղը Աստված գիտեր։ Հետո ասես գնացեք մի հատ նրան օծեք թագավոր։ Հենց օծեցին թագավոր, David-ի մեծ ախպերը կատաղեց։ Այսինքն Սավուղը։ Ոնց թե իրան ավելի շատ հարգեցին, քան ինձ, հա քո թշնամին վերածրեց է։ Քո գահից ընկնում էիր։ Այդ գահը, որ մնացել է, այդ թխու պատճառով է մնացել։ Էլ աշկին ոչ մի բան չերևաց։ David-ի այդքան լավությունը, իր թագավորությունը, իր ընտանիքը, որ տեղում է, իր հարստությունը, իր հարգանք պատիվը, էլ չերևաց։ Հելա վնկավ էս երեխու հետևից։ Որ սպանի։ Էս երեխան է գառներ հետ այնքան էր շփվե, մենակ Աստուն էր ճանաչում։ Լավ Աստծո հետ կապ պահել գիտեր։ Հետո էս երեխան ամուսնացավ, մեծացավ, ընտանիք կազմեց։ Բայց դեն մեզ ընտանիքում երեխեք է, իրար կերան, իրար տվին, ջարդին, փշերին, հորդեմ դուս եկան, այս մարդն ընտանեկան մի ուրիշ պրոբլեմ ուներ։ Ինքը շատ լավ օծյալ էր, Աստծո հետ լավ փոխհարաբերություն ուներ, ինքը գիտեր ոնց հավաքի, ինչքան նեղացած մարդիկ կա, ուժեղ մարդիկ զինվոր սարքի, սատանայի գործերը քանդի, հա, հաղթահարի ամեն պատերազմները, բայց ինքը չգիտեր ընտանիքի ներսում ոնց վարվի։ Իր երեխեքի հետ չգիտեր ոնց վարվի, դաստիարակության միգուցե ժամանակ չուներ։ Հիմա David եկել այստեղ խոսում է, հիմա սաղս ասում է, «Իս ինչ անդաստիարակ երեխա է, եկել է խանգարում է քարոզը»։ Չէ, չի խանգարում, ինքը իրականից լավ դաստիարակված երեխա է։ Հիմա այս մեր David ախպերն է ժամանակ չուներ տան երեխեքով զբաղվեր, որովհետև մի քիչ շատ էր ինքնիկները, մի հատ չէին, 1300 հատ էին։ Երեխեքը բնականաբար շատ էին, ինքը որ մեկի հետևից վազեր, որ մեկին դաստիարակեր, բաց թողում էր կատարվեք։ 300 կնիքը ունենաս, David-ի տեղը դնենք, մենք երեք մի օր չապրենք, մեռնենք։ Այդ նագրուսկի թակիտ, մեկը մանիկյուր պետք է քսեմ, մեկը մազերս պետք է ֆենեմ, մեկը շոր եմ ուզում, մյուսը ավտո եմ ուզում, ես չգիտեմ, մյուսը Դուբայ եմ ուզում, դե արի կիսվի 300 տեղ։ Հիմա այս տղին էլ չհասցրեց երեխեքի դաստիարակությամբ զբաղվի, երեխեքը տենց ստացվան։ Բայց ընտանիք էր, դա էլ այտենց ընտանիք էր, բայց լավ օծյալ էր, գիտես, հզոր զորավոր մարդ էր, Աստծուն սիրող մարդ էր։ Մի հատ էլ իրանից բան պատմեմ, թե չէ մի քիչ ոնց որ շատ վատ ասեցի։ Մի անգամ գնացել էր, կռվելու ընտանիքը թողել էր, այտենց էլ մա, չէ, մարդիկ գնում են խոպան, գնում են աշխատելու, ընտանիքները թողում են։ Հետո երբ որ եկավ, տեսավ ընտանիք չկա, իր քաղաքը սաղ վառվում էր։ Գրված է իր կանանց, այդ ժամանակ քիչ էին, մի քանի հատ էին, երեխեքին, ու իր հետ եղող բոլոր զորքի կանանց, երեխեքին, հարստություն, արծաթ, ոսկի, եւ որ ասում է գարդիրոբի մեջ մի ասեք, որտեղ եք դրել ոսկին, եկավ, տեսավ սաղ հավքի տարել են։ Իր հետի ընկերները, իր ախպերները, սաղ քար վեկալան, որ իրանց ծեցեն սպանեն, հա, բայց այդ մարդը ու մեղավոր չէր։ Հայք, ճիշտ եմ ասում։ Մի հատ ջուր խմի։ Նրանից հետո գրված է, Դավիթը ծնկի վրա եկա, որովհետև Աստուն գիտեր։ Աստված ասեց, ընտանիքի տեր էի, մի օրվա մեջ էլ ընտանիքի տեր չեմ։ Երեխեքի հայր էի, հիմա դարա բաբշե չգիտեմ ով։ Վարկյանների ընթացքում սաղ կորցրեցի։ Ինչ կասես, գնամ իրանց հետևից։ Հիմա ես 100% վստահ եմ, եթե ամեն մեկիս հետ լիներ, ոչ մեկս չէինք էլ հարցնի։ Թուր, թվանք, ով ինչ ունի, աթոր, եղան, վերցնենք, վազենք, մի բան անենք գոնե, մի բան անենք գոնե, հասնենք, կռիվանենք, քարկոցենք, մի գուցե մի բան ստացվեր։ Դու չես, մարդը ծնկի եկավ, աղոթք արեց, Աստուն ասեց, «Էդ համ, էդ կնիկ երեխեքը, որ դու տվել էիր ինձ, հլի ինձ պետք են, թե հրաժարվեմ»։ Աստված ասեց, «Չէ, գնա, քեզ տվել եմ տիրություն արա, տղա»։ Էն գառների համին էր էդում, էլի։ Հելա վազելով գնաց ու գրված է, որ ոչ մեկին չկորցրեց, փոքրից մինչև մեծ, ավարնել վերցրեց, մի բան էլ նրանց ունեցածն էլ վերցրեց,
հետ եկավ։ Բայց գնալու ընթացքում 600 զինվորով էր գնում, 200-ը հոգնել էին։ Հետո երբ որ հետ եկավ, ասում է, իրա հետ անպետք մարդիկ կային, որ ասեցին, մեր ավարը չենք բաժանելու այն 200-ի հետ, որ չեկան մեր հետ։ Ես հասկանում եմ, մարդու կնիկ երեխեքը չկան, ուրեմն ինչքան ինքը հոգնած պետի լինի, որ չգնա իր կնիկ երեխեքի հետևից, այսինքն 200-ը տենց մարդ գտնվեց, որ հոգնած էին, ի վիճակի չէին։ Բայց Դավիթը մի ուրիշ բան ասեց, ասես չէ, ավարը իրանք մեր հետ հավասար պետի առնեն։ Լինում ընտանիքում նաև այդպիսի բան, գրված է դա օրենք դարավ Իսրայելի մեջ։ Երբ որ մենք իրար հետ ավետարանչություն ենք անում, փրկվում են, վարձքը բոլորս ենք առնում։ Երբ որ զոհաբերություն ենք անում, քոտեջ ենք առնում, վարձքը բոլորս ենք առնում։ Եթե այդ քոտեջը մեկը մկրտվում է սուրբոգով, մեկը մկրտվում է ջրով, մեկը մկրտվում է Աստծո հոգով, բոլորս ենք վարձք առնում։ Չենք ասում, այ ինքնդեղ նստեց, չեկավ, Ինքան ուրախալի էր, ես բոլորին վիդեոները ցույց էի տալիս, ասում եի հլնայեք, եկեղեցին մի բուրա դարը, հլնայեք, ինչ միաբանությունը, ես սարքեցին, ես սարքեցին, ես դրեցին, հլնայեք փառաբանությունը, մեկ-մեկ նկարում էին, հետոից նկարը գցում էին, ասում եմ, ժողովրդի մեծ մասը Հայաստանում է, բայց եկել են հավատարիմ են մարդիկ, եկել են միաբանվել են ու կանգնած են այնտեղ իրանց տեղում, փառաբանում են Աստծուն, ու ասում եմ, Աստված շատ կմեծացնի այդ ընտանիքը։ Աստված շատ կզորացնի այդ ընտանիքը, որովհետև մենք գիտենք իրար հարգել։ Իմ բացակայության ժամանակ դուք հարգում էիք ինձ, ես հարգում էի ձեզ, դուք հարգում էիք իրար կողքի նստածին։ Ամեն։ Ու դա ուրախալի է։ Փառք Աստծուն, դրա համար Աստված ասում է, հետ կբերեմ այն, ով որ գողացել է Սատանին, ձեզանից տարել է, թե հարստությունը, թե կանայքը, թե երեխեքը, ամեն բան հետ եմ բերելու։ Ամեն։ Սաղ վերականգնելու եմ։ Մի հատ է լավ տղա կար, անունը Մովսես էր, ասեցի չէ, ում ընտանիքում խոսակցություն չի լինում, մի օր Մարիամը, Ահարոնը, իր քուրն ու ախպերն են, եթե չգիտեմ, իրանց վրանում, իրանց տանը, հա, այսպես ասեմ, ստաց, ոտը ոտին գցած, կոֆե էին խմում ու խոսում էին Մովսեսից, Մեկ էլ Մարիամը, որ Մարգարեուհի էր, չգիտես ինչի, որոշեց Մովսեսի մասին երկու վատ բան ասի։ Այդ Մովսեսի կնիկը սևամորթ է, գիտես, եթով բացի է։ Բայց մեր Աստված Մովսեսին պատվիրեց, որ ուրիշ ազգից կնիկ չառնես։ Գիտեն մեզ կամաց-կամաց ուրիշ տեղ գնաց։ Հետո մենակ ինքն է լսում Աստծո ձայնը։ Ինչ պակասոցիալ եմ ես։ Անենց աղոթեմ, Ընենց Մարգարյանամ, ընենց քարոզեմ, Աստծո դուրը չեկավ։ Եկավ ասեց հլը մի հատ հելեք դուրս։ Շեխներդ հացի հետ եք երեք։ Հելան դուրս, գիտեք, բորոտ հիվանդությունով հիվանդանցավ, դա ամբուժելի հիվանդություն, ասես մի շաբաթ բորոտ լինի, որ մյուս անգամ այդ սխալը չկրկնվի։ Գիտես, ես մի բան հասկացա, երբ որ ես ու դու մեր քրոջ աղբոր մասին մի բան խոսում ենք, Աստծո դուրը չի գալի։ Ոնց որ Աստծո դուրը չեկավ, երբ որ Մարիամն ու Ահարոն հալալ քուրու աղբերը խոսում էին իրանց աղբոր մասին, Աստծո դուրը չի գալի նաև, որ մենք խոսում ենք թե մեր հալալ քրոջ ու աղբոր մասին վատը, թե մեր հոգևոր քրոջ ու աղբոր մասին վատը։ Մենք բորոտ ենք դառնում, ժողովուրդ, մենք առանձնանում ենք Աստծուց, մենք առանձնանում ենք քուր եղբայրներից, մենք չենք էլ նկատում։ Աստված ասեց, Մովսես ասեց, թող չիվանդան, ասես չէ, թող մի շաբաթ բանակից դուրս գնա, որ խելքը գլուխը գա։ Չի կարելի խոսել, սա մի ընտանիք է, Աստծո դուրը չի գալի, եթե սկսես խոսալ կամաց-կամաց կհեռվանաս։ Այդպես է, լինում են քուր աղբերներ, որ հենց ծնողները կան, ամենից շատ լավ է, հենց ծնողները ննջեցին, գնացին երկինք, Ահա, մեկ էլ մեր ժանիկները դուրս եկավ, եղունգները դուրս եկավ, տունը բաժանում ենք ինձ ու իրան, դու ինչ ես արել, որ դեռ մս տան համար իրար միս են ուտում, արա դուք մի մարուն, մի արուն եք, մի մարմին եք, հանգստացեք, տասատը տես տուն կունենակ, եթե տանը չնայեք, կամ լավ ուզում ենք, իսի դուր ինդեին խիակո միսը ուտում չեմ տալու։ Եթե ընդհանուր է, կամ մեկը ընդհանրապես տուն չունի, մնացածը ամեն մեկը 10 հատ տուն ունեն, բայց մեկը աշները հլ է տան վրայա։
Ընտանիքա լինում ամեն հարցեր առաջանում է։ Եկեք խաղաղությունով, սիրով գտնենք հարցի լուծումները։ Ամեն։ Ընտանիքում սերը եթե իշխի, սիրով լինի, ամեն բան կընկնի իր տեղը։ Իսկ որ սիրով լինի սերը Աստվածա, մեր հայացքը պետք է հառած լինի Աստծուն։ Երբ որ Աստծուն նայում ես, չես գալի ասես, «Օֆ, էս Մարիամիկը ի՞նչ, հա»։ Չէ, դու սիրում ես իրա, եթե սիրում ես, վատը չես խոսում իրա մասին։ Վատը չես էլ մտածում։ Եթե վատն ես խոսում կամ մտածում, ուրեմն չես սիրում։ Եթե չես սիրում, խնդիր ունես։ Բանը չես անցել։ Ռեգիստրացիան, հա, Սամայլոտի։ Ու դες դժվար էլ անցնես։ Փառք Աստծուն։ Տարբերություն կա։ Հենց որ ընտանիքը ամեն ինչ է լինում, բայց լավա որ ընտանիքի մեջ այդ հարցերը լուծում։ Պողոս Առաքյալներ խնդիրներ ուներ, մյուսնել, մենք տենում ենք ամեն տեղ Աստվածաշնչի մեջ, որ լուրջ խնդիրներ ունեին անգամ առաքյալները։ Բայց գրված է, որ ամեն մեկը մեկ տեղ էին և ամեն բան հասարակած էր, ընդհանուր էր։ Այսինքն կար նաև այս կողմ Աստվածաշնչի մեջ տեսնում ենք, նոր կտակարանի մեջ, երբ որ Սուրբ Հոգին եկել էր, մարդիկ ասում էին, ինձ պետք չի այս բանը, բերում դնում էին առաքյալների ոտքերի տակ։ Ու այդ դրանով լուծում էր ինչ-որ մեկ ուրիշի կարիքը, ումը դա պետք էր։ Հիմա ասենք դու 15 հատ ավտո ունես, 6 հատը քեզ պետք չի։ Գալիս ես մի օր ասում ես, «Հովի ջան, 6 հատ ավտո եմ ուզում բերեմ եկեղեցի, որովհետև ինձ պետք չի, չեմ հասցնում քշեմ»։ Են Կատիլակ ունեմ, են Լինքոլն ունեմ, են Բենտլին ունեմ, են Քրայսլերն ունեմ, էս Լադան ու Տոյոտանը չեմ ուզում։ Էս ով կարիք ունի տուր իրան։ Ամեն։ Այսինքն էս մարդկանց մոտը տենց էր, ամեն ինչ հասարակած էր։ Ու գրած է, որ դրանով լուծվում են մյուսների կարիքները։ Ընտանիքի գաղափար ես տեսնում։ Տեսնում ես ընտանեկան մթնոլորտ, հասկացողություն։ Ամեն։ Փառք Աստծուն, գնացինք առաջ։ Մաթեոսի մեջ է գրած, Մարկոս 3:24, որ ասում է, եթե մի թագավորություն բաժանված լինի, այդ ընտանիքը չի կայնի։ Դրա համար, երբ որ դրսից մեկը քեզ հայոյում ա, բան գալի պապային ասում ես, պապան ականջները ձգում ա։ Կամ աղբորը տես ասում աղբերին ականջները ձգում, կամ աղբերը ուժը չի պատում, այդ մի քանի հատ էլ աղբերա բերում, գնում ականջները ձգում ա, մեկը ձգում ա։ Կամ էլ հասկանում են, չկարացավ էլ ձգել, ավել սա հետ գործ չունենք աղբեր, հետո էլ նորից սկսվելու ա։ Չէ՞։ Դրա համար Սատանան ներսից անում, են դրսի քեզ ցավացնող այդքան չի ցավացնում, բայց եթե քո ընտանիքի անդամը քեզ չի հասկացնում, դա քեզ ցավացնում է։ Նույն էլ եկեղեցում, երբ որ դրսից մեկը մի բան ասում է եկեղեցուն, այդքան ցավոտ չի, բայց երբ որ ներսի մարդն է եկեղեցու, եկեղեցուն ցավացնում, այդի արդեն ցավոտ է։ Այդի Սատանան գիտի ոնց քեզ ցավացնի, մի հատ դաղում է էլի սենց ուժեղ, եւ որ ասում ես, այսքան կատ տվի, մեծացրեցի, չգնահատեց։ Լամբորգինի էլ դու առ, ես ինչ անեմ։ Դրա համար Հակոբը հետաքրքիր բան ասում, Ծննդոտ 35:2-ում։ Եվ Հակոբը ասեց իր ընտանիքին բոլորի հետ, իր ընտանիքից է սկսում, եղողներին. «Հեռացրեք օտար աստվածները, որ կան ձեր միջում, և մաքրվեցեք, և ձեր հանդերձները փոխեցեք»։ Ինչ որ սկսում է ընտանիքից է սկսում։ Եկեք մեր հոգևոր ընտանիքի մեջից հեռացնենք օտար աստվածները։ Մի գուցե դու, ես տղեկին էի ասում, եթե մեկը ծխում ա, սաղ մատները սենց տնգած, 10 մատները ծխում ա, է ոչինչ, որ ես նախանձում եմ, դրա համար ավելը կայենին սպանեց, են խեղճ Հոսևն է մի կերպ պրծավ, է ավելի մեծ պրոբլեմ ունեմ, քան այդ ծխողը, բայց ես իմ պրոբլեմը ինչա մարդիկ չեն տենում, չնայած լավ էլ երևում ա, բայց սաղ ուշադրությունը, որ գրավի էին մեկը, ով որ ծխում ա, այն մարդ տեսուր ծխում ա, վաղը չի ծխի, հանգստացի, դու քո մասին մտածի։ Եկեք մեզ այն սկսենք, մեր ընտանիքը մենք սկսենք մաքրել, մեր աստվածները, հա, մեր ներսը, մարդկանց հանգիստ թողենք, ծխում ա, խմում ա, հայոյում ա, քո գործը չի, դու քեզանից սկսի, լավ ա չլնի, բայց դրան իր ժամանակը ունի։ Գնանք առաջ, Մաթեոս 10:25, «Բավական է աշակերտին, որ վարդապետի նման լինի, և ծառային իր տիրոջը նման. Եթե տան տիրոջը Բեղզեբուխ կոչեցին, ապա որքան ավելի նրանց ընտանիքին»։ Հիսուս ասում է, դուք ընտանիք եք,
Եթե ինձ Բեղզեբուղ են կոչե, առավել եւս ձեզ վատ բան կասեն։ Ինչ յարլիկներ ասես կկպցնեն ձեզ։ Եթե Աստծուն կպցրեցին, մեզ էլ պետք կպցնեն, ժողովուրդ։ Մենք իր ընտանիքն ենք, ասում առավել եւս իր ընտանիքին։ Ուրախ ճես որ դու Աստծո ընտանիքն ես։ Ես երբևիցե չի եղել որ գնամ մեկի մոտ կանգնեմ ասեմ, ես ամանչում եմ որ իմ հոր տղեն եմ։ Չէ, ես հպարտ եմ։ Իմ ազգանունը Մարկարյանն է, ես հպարտ եմ որ ունեմ այդպես ծնողներ։ Ու ես ուրախ եմ ու փառք եմ տալի Աստծուն իմ ծնողների համար։ Ու այսօր էլ մենք քրիստոնյա ենք, հա։ Մենք հպարտ ենք որ Քրիստոսինն ենք։ Մենք հպարտ ենք որ Քրիստոսի ընտանիքի անդամն ենք, ոչ թե Բեղզեբուղի ճանճիկի Աստծո։ Ինչքան կեղտոտ տեղ կա այդ նստում։ 28 խոսքը։ Մի վախենակ նրանցից, որ մարմինը սպանում են եւ հոգին չեն կարող վնասել, բայց ավելի վախեցեք նրանից, որ կարող է հոգինն էլ մարմինն էլ կորցնել գեհենի մեջ։ Ով է գիտես, որ կարա կորցնի մեզ դժոխքում։ Մի ուրիշ խոսքերով ասեմ, մեղքը դրանից վախեցեք։ Վախեցեք իրար բամբասելուց, վախեցեք իրար սպանելուց, վախեցեք իրար կրծոտելուց, վախեցեք իրար չարախոսելուց, վախեցեք իրար նախանձելուց։ Այն ծխում է իր համար, ծխում ինքը գիտի։ Դժոխքը գնա թե չգնա, դա իր հարցն է։ Բայց վախեցեք նրանից, որ մենք ավելի լուրջ խնդիրներ ունենք, ժողովուրդ։ Եկեք Աստծուն նմանվենք։ Որ երեխուն տենում ես, ասում ես, ի՞նչ նման է իր ծնողին, չէ՞։ Եկեք մեզ տենողները ասեն, ի՞նչ նման է իրանց Քրիստոսին։ Ամեն։ Համբերատար, խաղաղ, հանգիստ, ուրիշինը չցանկացող, չհայոյող, ոչ կրվասեր։ Ասա ամեն։ Ինչ լավ է, որ դու կտենց եք։ Ամեն։ Մատթեոս 12:46 Եվ նա տակավին ժողովրդի հետ խոսում էր, քարոզ էր անում։ Ահա նրա մայրը եւ նրա եղբայրները դուրս կանգնած ուզում էին նրա հետ խոսել։ Եվ մեկն ասեց նրան. Ահա մայրդ եւ եղբայրները դուրս կանգնած ուզում են քեզ հետ խոսել։ Նա էլ պատասխան տվավ իրան ասողներին եւ ասեց. Ո՞վ է իմ մայրը եւ ո՞վ է իմ եղբայրը։ Եվ իր ձեռքը դեպի իր աշակերտները մեկնելով ասեց. Ահա իմ մայրը եւ իմ եղբայրը, որովհետեւ ով որ իմ հոր կամքը կատարում է, որ երկնքում է, նա է իմ մայրը, եղբայրը, քույրը։ Գիտես, հետաքրքիր բան ասեց Հիսուս Քրիստոսը։ Ասեց, ով է իմ մայրը, իմ եղբայրները, ով որ իմ հոր կամքը կատարում է, ոչ թե միայն լսում է, այլ կատարում է։ Շատերը կան հավատացյալ են ձևանում, մեկին ես թողեցի մեր տուն, մեր ընտանիք, եկա մտավ շուրս, հավաքեց փախավ։ Մի օր էլ ստեղ էր, չէ՞ եկե։ Հավատացյալ եմ սախսրպես կոմպյուտերներով, բաներով փախավ։ Ոչ թե ով որ ասում է հավատացյալ եմ, այլ ով որ ապրում է այդ կյանքով Քրիստոսի խոսքերով, դա է մեր ընտանիքի անդամը։ Ամեն։ Ու Հիսուս ասում է. Նրանք, ովքեր կատարում են հորս կամքը, դրանք են մեր քույրերը, եղբայրները, իմ ընտանիքը։ Մենք Հիսուսի ընտանիքն ենք, ժողովուրդ։ Չի նշանակում, որ ինքը անարգում է իր մորը, չէ՞։ Մենք գիտենք խաչի վրա ասեց, մայր ահա քո որդին, որդի ահա քո մայրը, հա Հովանեսի համար։ Չի անարգում իր մորը, բայց ուզում է ցույց տա, ինչքան կարևոր է Աստծո համար եկեղեցին։ Եկեղեցին դա մարդու կառույց չի, դա Աստծո կառույցն է։ Եկեղեցու հեղինակը, գլուխը, հայրը, տան գլուխը Աստված է։ Երբ որ Հիսուսը հարություն էր առել, չգնաց Մարիամի ու Հովսեփի հետ հանդիպելու, բայց գնաց աշակերտների մոտ, մտավ Վերնատունը, հանդիպեց նրանց հետ։ Ուզում եմ հասկանաս, ինչքան կարևոր ես դու իրա համար։ Դու հենց այնպես էստեղ չես հայտնվել։ Ինչքան Աստված քո վրա շեշտադրում է անում, ու ինչքան դու կարևոր ես իր համար, ինչքան լուրջ է վերաբերվում քեզ։ Դու պատահական չես։ Հայտնվեց Պետրոսին, հա, հայտնվեց մյուսներին, մյուս երկուսը գնում էին Էմաուս, գնաց այդ ճանապարհի վրա, դրանց հետ խոսած հետ բերեց։ Ամեն մեկը իր համար թանկ են, իր ընտանիքի անդամներն են։ Ամեն մեկը, հիշեք անառակ որդուն, ոնց էր հայրը սպասում, մինչև որդին վերադառնա։ Այսօր էլ լիքը անառակ որդիներ կան, որ հայրը սպասում է, որ վերադառնան տուն, ընտանիք։ Ամեն։
այստեղ ենք, չէ՞։ Քանի որ մենք ունենք երկրորդ մաս, ես շատ արագ անցնեմ։ Հիմա կարդում եմ քո բնավորության մասին, սա դու ես, Ֆիլիպեցիս 2:2։ Ապա լցրեք իմ ուրախությունը, որ նույն միտքը ունենաք, նույն սերն ունենալով, միաշունչ միևնույնը խորեք։ Ոչ մի բան չլինի գրգռումով եւ ոչ էլ սնապարծությունով, այլ խոնարհությունով, թող մեկը մյուսին իր անձիցը ավելի լավ համարե։ Հիմա կարաս ֆրաս կողքինի տասես, դու ինձանից ավելի լավն ես, Տոմա։ Մենակ ձեր անձերի բաներին մտիկ չտակ, այլ ամեն մեկը իր ընկերի բաներին էլ։ Ձեր ամեն մեկը թող այն մտածե, որն էլ Քրիստոս Հիսուսում է։ Հիմա հարց առաջանում։ Տեսնես Քրիստոսը ինչ է մտածում Էլայի մասին։ Ինչ որ ինքն է մտածում, դա էլ դու կարաս իր մասին մտածես, ոչ ավել։ Ամեն։ Ես չեմ մտածում, որ Քրիստոսը մի հատ վատ արտահայտություն կարա անի Էլայի մասին։ Եթե Քրիստոսը չի անում, ես Քրիստոսնից լավն եմ, որ ես անեմ։ Քրիստոսից բարձր եմ, որ անեմ։ Այն մի հատ հայկական արտահայտություն կա։ Քանի գլխանի եմ։ Ամեն։ Հասկանում եք, չէ՞, ընտանիքի կարևորությունը։ Ես մի անգամ մի տեղ էի հավաքված, էինք տեղը ու սաղ աշխարհիկ մարդ էին, մենակ ես էի հավատացյալ ու ընդեղ մեկը որոշեց հավատացյալներին բան ասի։ Մի անգամ էլ եմ պատմեմ։ Ու ասեց, ինչքան փչացած մչացած կա, գալիս են գնում են դառնում են հավատացյալ։ Գիտես, հա, ես համաձայն եմ, որ Մարիա Մագդալենացին, մյուսը, հա, Ռախաբը եկան դարձան նորմալ կյանքի, վատա որ եկան դարձան նորմալ մարդ։ Այսօր հրապարակում եմ, Մանեի գալիս, դեն մի հայերը սովորել են պարսկերեն, որ պարսիկներին կարանան գայթակղեն։ Քրոսոր ասում եմ, մենք սկի ավետարանի համար չենք սովորում, որ այս մարդկանց ավետարան կարոզենք դժոխ չեթան։ Գիտես, ինչի պատմեցի։ Ու այդ մարդուն ես ասեցի, հենց նոր դու վիրավորեցիր իմ ծնողին, հենց նոր դու վիրավորեցիր իմ քրոջը, որտեղ որ հավաքվել էին, կտեղ իր ազգականներն եկան, նրանց անուններն է տվեցի, ասի, հենց նոր դու վերևեցիր, սրա կնգան, նրա կնգան, նրան, նրա երեխեքին անուն կպցրեցիր, դու հիմա պետք է պատասխան տաս քո ասածների համար։ Ու այդ սաղ մարդիկ, որ կանգնած էին, դրանց մեջ էլ կա, ինչ է, հավատացյալ բարեկամներ, կանայք, երեխեք, գիտես, ինքը կարմրել էր, բազուկի պես պատասխան չուներ որ տալու, որտեվ մեկը որոշեց, իր ընտանիքի թասիբին կանգնի։ Ներողություն էր խնդրում 2 ժամ։ Դեսանից հետո մտածի նոր խոսը, անկապ դուրս մի տուր։ Գիտես, մինչև այսօր, որ ինձ տենում է, հարգանքը տեղնա։ Պատկերացնում ես, ինչ-որ մեկը խոսում է քո կնոջ մասին, ինչ-որ մեկը խոսում է քո աղջկա մասին, թեկուզ երևի ամուսնացած էլ չես, քո քրոջ մասին, կարելի է չէ բերանը փակել։ Ոչ թե ականջներս կախենք, լսենք, որ Հիսուսին խփմեին, ասեց, որ մեղքիս համար ես խփում, աչոտ տուր, հա, պատասխան տուր, ինչի համար ես խփում, ինչ սխալ բան եմ ասել, որ խփում ես կամ արել եմ խփում ես, եթե չկախես խփում, քեզ ո՞վ է թույլ տվել ձեռներդ երկարացնես իմ վրա, բայց էլ մեր ընտանիքն է, ո՞վ է թույլ տվել, որ հասնող չասնող մեր ընտանիքի մասին վատ բան խոսը, թող հաշիվ տան իրանց, որ իմանան ում հետ գործ ունեն։ Լավ է մեր հետ գործ ունենան, քան Աստծո, թե չէ վիզները վրս կթերցնի Աստված։ Շատ լավ, գնում ենք առաջ, Եփեսացիս 2:19 կարդամ, ուրեմն այսուհետև այլևս օտար և պանդուղ չեք, այլ սուրբեր, հա, սուրբերի հետ քաղաքացիներ, Աստծո ընտանիքներ։ Մենք ամեն մեկս Աստծո ընտանիքի անդամ ենք։ Իհարկե ես հասկանում եմ, որ կա համաշխարային եկեղեցի կամ մեծ ընտանիք, որ Քրիստոսը գալու է այդ ընտանիքի հետևից, ասինքն հարսի հետևից, դա միջազգային եկեղեցի է, բայց կան տարբեր ընտանիքներ, հա, տարբեր եկեղեցիներ, ամեն ընտանիքում կա իր դրվածքը, կա իր նիստուկացը, միտե ընտանիքում ընտանիքի հայրը մտնում է, կինը գնում է չստերա դնում, հա, ճաշա տալիս, մյուստեղ, հակառակն է, ես չգիտեմ,
որ ընտանիքում ինչա, բայց ամեն ընտանիք ունի իր նիստուկացը, ամեն ընտանիք ունի իր սովորությունները, ամեն ընտանիքի մի ուրիշ ձևա, մեր ընտանիքում սիրում ենք նոր տարին բոլորս հավաքվենք մի տեղ, չէ, չնայած ես արդեն առանձնացել էի, բայց միևնույնն է գալիս էի ծնողներիս հետ էի նոր տարին տոնում, ուզում էի ընտանեկան տոնա, ընտանիքով տոնենք, հետո նոր գնանք արդեն բարեկամներին, ընկերներին, հարևաններին, հարազատներին շնորհավորենք, ամեն ընտանիքում մի ձև է, ամեն, դրա համար նորմալ է, եթե ես ընտանիքում ինչ-որ մի ձև է, բայց չի նշանակում, որ ես պետք է այդ ընտանիքի պես անեմ, այս ընտանիքում կա, իրան նիստուկաց, եկեք այս ընտանիքի նիստուկացով ապրենք, այդ է մեր ընտանիքի նիստուկացը, մեր ընտանիքի դրվածքը տենց է, ժամը 11-ից ուշ տուն չեն գալի տուն, եթե ուշ են գալի, զանգում ասում ենք, ուր ենք, ինչ ենք ուշանում, մեր ընտանիքներ կան, գիշեր երեխեքը տուն չեն գալի, կամ իրանք տուն չեն գալի, դա մեր գործը չի, ամեն, շատ լավ, դու ինչ հասկացար, հես 40 րոպեա խոսում եմ, ինչ հասկացար, հա, եկեք իրար չկրծրտենք, եթե կրծրտենք է չսպարենք, եկեք իրար չսպանենք կայենի պես, հա, եկեք իրար չնախանձենք, եկեք ուրախանանք մեկս մյուսի ուրախությունով, եկեք մի բուր դառնանք, Բագրատներ միշտ սիրում ասել, գյուղ կայնի գերանքը կոտրի, եկեք մի բուր դառնանք, թող դրսից երազեն մեր մեջ գտնվեն, տեսնեն այդ միաբանությունը, տեսնեն այդ սերը, տեսնեն այդ անշահախնդիր իրականից մեր սերը, մեր հավատքը առաստված, թող իրանք էլ ցանկանան լինեն այստեղ, թող իրանք մագնիսի պես մարդիկ մանգան գտնեն ծանոթություն, որ մեր հետ շփվեն, դա ինձ ու քեզանից է կախված, որովհետև Հիսուսն էլ ասես, կտեսնեն ձեր բարի գործերը, կտեսնեն այդ սերը, կփառավորեն հորը, որ երկնքում է, այսօր սիրո դիֆիցիտ է, ժողովուրդ, եկեք սիրենք, եկեք սիրենք մարդկանց, եկեք հարգենք մարդկանց, մարդիկ դա տեսնելով իրանք հասկանան, որ դա իրանց մոտ բացակայմ է, կամ կսպանեն, կամ էլ կդառնան մեր ընտանիքի անդամը, կամ են, հիմա արդեն հեշտ է այդ, Փառք Աստծո, կանգնի ուզում եմ մի կարճ աղոթք անենք, Հայր Հիսուս Քրիստոս, շնորհակալություն ենք հայտնում Փառքերի Աստծուն, գոհություն ենք հայտնում միակ ու ճշմարիտ Աստծուն, շնորհակալ ենք Տեր քո խոսքի համար, Տեր, շնորհակալ ենք, որ ընտանիքի հեղինակը դու ես, շնորհակալ ենք, Տեր, որ դու ստեղծեցիր Ադամ եւ Եվա եւ Դայա ընտանիքը, Արու եւ եկ, Տեր, դու չստեղծեցիր ավելին, Տեր, շնորհակալ ենք, որ ասեցիր աճեք, շատացեք եւ լցրեք երկիրը, Տեր, Տուր մեզ ունակություն, Տեր, աճելու շատանալու հոգևոր, Տեր, որ դալիշները տեղ չլինի, որ քեզ ճանաչողները ու հետևողները ավելի ու ավելի շատանան, Տեր, եւ դժողքը դատարկ լինի, Տեր, որովհետեւ ավելի քեզ սիրողները կշատանան, քան մեղքը սիրողները, Տեր, գոհանում ենք քեզանից ամեն ընտանիքի համար, գոհանում ենք քեզանից ամեն մի որդու ու դուստրի համար, գոհանում ենք քեզանից ամեն մի ծնողի համար, Տեր, թող քո աստվածային օրհնությունը լեցնի այստեղ, լեցնի ամեն մեկիս միտն ու սիրտը, լեցնի մեր մտածելակերպը, Տեր, որ մեր սիրուց դրդված ամեն քայլափոխը լինի, մենք ուզում ենք փառավորենք քեզ, մենք ուզում ենք մեծարենք քեզ այս երկրի վրա, քանի որ քոնն է թագավորությունն ու զորությունը եւ ողջ փառքը, բոլորս ասեցինք ամեն, փառք ամենակարող Աստծուն, դու կարող ես նստել, քանի որ մենք ունենք հաղորդություն, եթե դու վերստին ծնված չես, եթե դու ապաշխարած չես, իհարկե կարող ես չընդունել հաղորդությունը, բայց հետաքրքիր բան եմ ուզում կարդամ, շատ կարճ, ժամանակը շատ քիչ կխլեմ ու հետո քեզ բաց կթողեմ, որ գնաս ավետարան քարոզես ամբողջ աշխարհով մեկ, Հովանես 13:5, հետո ջուրը ածեց կոնքը եւ սկսեց աշակերտների ոտերը լվանալ, եւ այն ղենջակովը սրբեց, որի մեջքին կապված էր, Հիսուսը մի օր ասեց աշակերտներին, ուզում եմ հավաքվենք իրար հետ, այսօր մենք գնում ենք քոտեջ, հա, գնացին քոտեջ, հավաքվեցին ու ոչ մեկ չէր սպասում այդպիսի բան, Հիսուսը ջուրը լցրեց տազիկի մեջ, հա, ու սկսեց աշակերտների ոտերը լվալ, ուզում եմ ուշադրություն դարձնես,
Հիսուսը դրսում գնացող եկողների ոտերը չլվաց։ Լվաց իր աշակերտների ոտերը։ Լվաց նրանց ոտքերը, ով որ իր հետ քայլում էր, իրան օգնում էր, իր ձեռքերը բարձրացնում էր, իր ծառայությունը թեթևացնում էր։ Հուդան օրինակ կսակերտ ման տալի, հա գրած է արկղեր ման տալի գումարները մեջը։ Դրանով էր օգնում, հո Հիսուս չէր շալակելու այդ յաշիկը այն ժամանակ արծաթ ոսկի, հա, սենց բաներ էին գումարները, օնլայն չկար տարբերակով, ծանր էր։ Յաշիկը էր ման տալի Հուդան, պատկերացնում եք 40 աստիճան շոգին մի հատ է սունդուկ մեջքին կապած էթում էր։ Դա էլ էր ծառայություն, ու Հիսուս իր ոտքերը լվաց, ու բոլորի ոտքերը լվաց։ Հենց որ, եկեք իրարից սկսենք։ 12 խոսքը. Երբ որ նրանց ոտները լվաց, իր հանդերձները առավ և դարսյալ սեղան նստեց, և նրանց ասեց. Գիտեք ես ինչ արեցի։ Դուք ինձ կանչում եք վարդապետ և Տեր, և լավ եք անում, որովհետև եմ։ Եվ եթե ես Տերս և վարդապետս ձեր ոտները լվացի, դուք էլ պետք է իրար ոտներ լվանաք։ Պահո, այդ մեկը արդեն չեղավ, հա։ Որովհետև ես ձեզ օրինակ տվի, որ ինչպես որ ես ձեզ արի, դուք էլ անեք։ Հիսուսը այնպիսի օրինակ տվեց, ոչ մեկի ոտերը չմեխեց, այլ լվաց։ Բայց մենք ինձ ենք մեխում, որ մարդը մի տարի խելքը գլուխը չի գալի, շոքից դուրս չի գալի, գնա գործի կամ իր տուն։ Եկեք լվանանք իրար ոտեր, եկեք իրար օգնենք։ Ես գիտեմ, որ ձեզանից բոլորը լվանում են այստեղ այս դահլիճը, որ մարդիկ գան ու նստեն մաքուր տեղ։ Դա էլ ա ոտքեր լվանալ։ Եթե չես լվանում, սկսի լվանալ։ Դա պետք ա, վարս կես ավակում երկնքում, դա ծառայում ես Աստծուն։ Սկզբուց ինքնա լված է։ Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, ով որ ընդունի նրան, որ ես կուղարկեմ, ինձ է ընդունում, և ինձ ընդունողը ինձ ուղարկողին է ընդունում։ Փաստորեն, եթե մեկը ինձ ընդունում, եթե մեկը քեզ ընդունում, Աստուանով, իրան ընդունում, ով որ իրան ընդունում, իրան ուղարկողին ընդունում։ Շատ պարզ ֆորմուլա է, հա, այսպես ասեմ։ Եկեք իրար ընդունենք, էլի։ Արի կոֆե խմենք, բայց չբամբասենք, աղոտքանենք, աղոտքանենք, այնումից պետք է բամբասենք, որ այդ մարդը այդ վիճակում չգտնվի։ Շատ լավ, գնացինք առաջ, 35 խոսքը, սրանով կգիտենակ ամենքը, թե իմ աշակերտներն են, եթե իրար վրա սեր ունենակ։ Այդ ոնց պտի սեր ունենանք, ժողովուրդ, ասեմ, այս մարդ եկել էր, այդ դարպասները սվարկա էր անում, ասի չգնաս, հետո Սուսային ասի, այ մարդ հելեմ գնամ, վախենում եմ, այդ շատ ծանր է, մենակ չի կարա անի, էլի, չգցի ոտը ջարդի, գնամ տենամ արդեն ոտը ջարդին։ Ոնց որ Աստված ասեր, գնա մի քիչ երևի ճիշտ ժամանակին չհասցրեցի, սեր ունենակ, իրա սերը, որ ինքը չի ուզում ինձի անհանգստացնի, ասում է ես կանեմ, բայց շատ ծանր էր, իմ սերը, որ ասում եմ գնամ կող կլինեմ, ես սվարկից բան չեմ հասկանում, բայց գոնե սենց շիֆերը սենց պահել էի, որ անձրևը վրեն չկաթա, որ ինքը սվարկա անի։ Էդ ա մեր սերը իրար վրա, եթե անտարբերել ենք, շատ պետք սա ջարդվել է, թողի թա հիվանդանոց ոտը կպցնի։ Էլ ուր մնաց մեր սերը, ժողովուրդ, եթե իրար չգնահատենք, եթե իրար չհասնենք, եթե իրարից սրտացավ չլնենք, ոնց պտի էս աշխարը տենա մեր սերը։ Ամեն։ Ամեն։ Անենց որ էլ քո գլխի տերը չես, քո գլխի տերը Աստված է։